Ես ավի մի զդե ես, սկսա։ Է, դեմ, չի ուզի ես է դեկա։ Կնամ ռե դեմ շու։ Հանի չէ չէ չէ։ Ավա զուբա բարդի մե, մե ոջի դեմա, աջի դաշտի գիշտին սույի չէ չէ նուկշե մա ասաս մեհին վեցե մեհին։ Ու, աջասիս, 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 աշկայ։ Դու կոպիլի սիկե ազդուր նուկի լոյդի, աշկայ։ Ուշկի միդյալի բե։ Սինի ադեպ